Բարև բոլորին, այսօր ուզում եմ խոսել Ավրորա կայքի մասին։ Այս կայքի հետ կապված արդեն ունեմ նկարանած 3 տեսահոլովակ, եթե չեք դիտել, պարտադիր դիտեք։ Այս պահին Մավրը քոինը արժի ընդամենը $0.09, իջել է կուրսը։ Դա երկու տեսանկյունից կարանք նայենք, վատա այն մարդկանց համար, ովքեր բարձր կուրսով են գնել և նրանց հիմա օգուտը չի բավականացնում, բայց իմ կարծիքով ադմինները այս պրոյեկտի ամեն ինչ կանեն, որ հետագայում քոինի գինը բարձրանա։ Եվ մյուս տեսանկյունը, երբ որ մարդիկ նոր են միանում այս պրոյեկտին, իրենց համար ավելի հարմար գին է, հույսով, որ հետագայում այս քոինի գինը կբարձրանա և այդտեղ կարող են մարդիկ շահել գումար։ Ստեղ կարող եք տեսնել այդ գեներատորները, որոնց գնելով կարող եք աշխատել։ Ստեղ այս տեսահոլովակներում մանրամասն ցույց եմ տալիս, թե ինչպես եք գումար ներդնում, ինչպես եք հանում և ցույց եմ տալի կանխի կացումները, ամեն բան մանրամասն ցուցադրվում է։ Առաջին տեսահոլովակը կայքի հետ կապված դուրս է եկել 3 ամիս առաջ, ինչպես նաև լավ նորություն, պրոյեկտի մի տարին է արդեն լրանում, ամսի 15-ին ծննդյան օրն է մի տարվա։ Նրանք ստեղ իրենց Telegram-ում նշել են այն քայլերը 13, որոնք կատարվել են այս 1 տարվա ընթացքում։ Բացվել է իրենց application-ը App Store-ում և Google Play-ում, Marketplace են սարքել NFT-ների, գեներատորների այդ առնելու և գումարները փոխանցելու այդ MetaMask-ին, GitHub-ում account բացելու հնարավորություն, որպեսզի մարդիկ կարողան տեսնել smart contract-ը, թե ինչպես է աշխատում, backdoor-եր չունի։ Ավրը տոկենը լիստինգ են արեմ PancakeSwap-ում, Abmenica։ Ավրը կուրսը կարող եք տեսել կրիպտո մոնիտորներում, ինչպիսիք են DexGuru կամ PooCoin։ Մոդել են պատրաստել DAO Galasavania-ի կոչում, այսինքն ովքեր այս պրոյեկտում աշխատում են գումար, կարող են տարբեր առաջարկների իրենց ձայնը տալ և այդ առաջարկները մտնեն պրոյեկտի մեջ ուժի։ Mining-ի այդ process-ն են աշխատացնում, ես ցույց կտամ հեսա այդ տեսահոլովակը, որտեղ երևում է, որ mining է կատարվում Bitcoin-ի իրենց կողմից։ Ավրի լիստինգն են արել բանկում, NFT ASIC product-ն են սարքել, ինչպես նաև Ավրըն կարողանում եք L բանկում staking անել և ստանալ գումարներ, Ավրի ավելացումը coin market cap-ում, տարբեր կոնֆերենցիաներ են կազմակերպում և շատ ավելի լեզուների ավելացում կայքում։ Այս պահին գործում է ակցիա 3-1-ում, այսինքն դուք հրավիրում եք 3 հոգու, որոնք գնում են գեներատորներ և դուք ստանում եք ամենացածրը, ինչ որ գնել են նրանք, այդ գեներատորը նվեր։ Սա գործում է մինչև ամսի 15-ը։ Հեսա ստեղ կարող տեսնել այս տեսահոլովակում, որ կատարում են իրենք mining և դրանից վճարում են մեզ տոկոսներ։ Տեսնեք ինչքան mining տեխնոլոգիա է աշխատում։ Ինչպես նաև դուք եք կարող եք մասը կազմել այս ամենի և գնել իրենց մոտ այս աբարուդվանյաներից և ստանալ դրանից տոկոսներ։ Հեսա կարող եք տեսնել, որ գնում եք Ավրի միջոցով և ստանում եք տոկոսներ, այսինքն ավտոմատ կերպով դուք գնում եք նման սարքավորում, որը աշխատում է իրենց մոտ $2,400 արժի, 60%-ը, որից դուք եք ստանում, 40%-ը ստանում է Ավրորա կամպանիան, որպեսզի այդ mining սարքավորումը abuse-ի ճանեն և հետագա աշխատանքում որպեսզի խափանումներ չլինեն։ Սա նորությունների հետ կապված կայքի, ստեղ կարող եք տեսնել, ես ունեմ 81 Ավրը MetaMask-ում, ես սպասում եմ, երբ որ կուրսը կբարձրանա, ավտոմատ Ավրը կփոխեմ USDT-ի և որից հետո MetaMask-ից օրինակ ուղարկեմ Binance։ Շնորհակալ եմ դիտման համար, հարցերի դեպքում կարող եք գրել մեկնաբանություններում, ինչպես նաև խորհուրդ կտամ բաժանորդագրվեք իմ Telegram-ի նորությունների ալիքին, արդեն հասել ենք 400-ի, բոլորիցդ շնորհակալ եմ, ովքեր բաժանորդագրվում են։ Ստեղ ներկայացնում տարբեր կայքերից օրինակ գումարների դուրսբերումները, հաջողություն։